Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը պաշտոնական այցով Հայաստանում է Զվարթնոցոտ հանավակայանում Ղազախստանի նախագահին դիմավորել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հայաստանի նախագահի նստավայրում տեղի ունեցել Հայաստանի և Ղազախստանի միջև մի շարք փաստաթղթերի ստորագրման արարողությունը։ Երևանն ու Աստանան հռչակվել են քույր քաղաքներ։ Երևանում Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո Հայաստանն ու Ղազախստանը միգրացիայի ոլորտում համագործակցության մասին համաձայնագիր են ստորագրել։ Երկու երկրների ղեկավարները հանդիպումից հետո հանդես են եկել համատեղ հայտարարություններով։ Ղազախստանի նախագահի գլխավորած պատվիրակության այցը Հայաստան կարևոր նշանակություն ունի Հայաստանի և Ղազախստանի միջև բազմավոլորդ համագործակցության հետագա զարգացման համար, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս համատեքստում մենք անդրադարձել ենք ավանդաբար հագեցած և դինամիկ զարգացող երկկողմ օրակարգին և քննարկել ենք այն առավել ընդլայնելուն ու որակապես նոր մակարդակի հասնելուն ուղված մեր համատեղ քայլերը։ Ցանկանում եմ գովունակությունս հայտնել մեր պետությունների և ժողովրդների միջև առկա բազմադարյա պատմություն ունեցող և փոխադարձ հարգանքի ու բարեկամության վրա խարասխված ջերմ հարաբերությունների առնչությամբ։ Հատկանշական է, որ այս տեղի ունենում մեր երկրների համար խորհրդանշական ժամանակահատվածում։ Այս տարի լրանում է Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի Հանրապետության միջև բարեկամության և համագործակցության մասին պայմանագրի 25-ամյակը։ Հայաստանի և Ղազախստանի միջև քաղաքական երկխոսության բարձր մակարդակը ևս մեկ անգամ վերահաստատվեց քիչ առաջ մեր կողմից ստորագրված համատեղ հայտարարությամբ, որն ուղենշային դեր ունի երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման և դրանց նոր ազդակներ հաղորդելու տեսանկյունից։ Վարչապետ Փաշինյանն ընդգծել է, քննարկվել են նաև տնտեսական և ներդրումային համագործակցության հարցեր։ Գործընկերոջս հետ նախանշել ենք տնտեսական փոխգործակցության բազմաբնույթ օրակարգի հետագա ընդլայնման հնարավորությունները, միտված նոր հեռանկարային ուղությունների բացահայտման ու փոխշահավետ նախագծեր իրագործման միջոցով երկու պետությունների միջև համագործակցության ամրապնդմանը, այդ թվում տրանսպորտային լոգիստիկ ոլորտում։ Մենք համակարծիք ենք, որ չնայած երկկողմ առևտրաշրջանառության ծավալների շարունակական աճին, Հայաստանի և Ղազախստանի միջև առկա է դեռևս չիրացված ներուժ զարգացնելու առևտրատնտեսական համագործակցությունը, խթանելու ներդրումները, զարգացնելու ենթակառուցվածքային կապերն ու առևտուրը։ Այս առումով ողջունում ենք ղազախստանյան գործարար առաքելության վերջերս Հայաստան կատարած այցը։ Ղազախստանի նախագահի հետ քննարկել են նաև կրթական, մշակութային, բարձր տեխնոլոգիաների ոլորտում փոխգործակցության առկա հեռանկարները, ինչպես նաև ապակենտրոնացված համագործակցության հնարավորությունները, նշել է Փաշինյանը։ Ուրախությամբ պետք է փաստեմ, որ քննարկվում է փոխադարձության սկզբունքով Աստանայում հայ գրերի գյուտի հեղինակ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անվան պուրակի և Երևանում ղազախ բանաստեղծ ղազախական գրականության հիմնադիր Աբայ Կունամբայևի անվան պուրակի հիմնումը։ Հայաստանի վարչապետը գործընկերոջը ներկայացրել է Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատել Հայաստանի կառավարության տարածաշրջանում կայուն և տևական խաղաղություն հաստատելու պատրաստակամությունը, որը հիմնված է Հայաստանի և Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված երեք սկզբունքների վրա։ Դրանք են Ղազախստանի Ալմաթի քաղաքում 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված հռչակատրգրի դրույթների հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը և Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացումը, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հարգման, փոխադարձության ու հավասարության սկզբունքների հիման վրա։ Վերջինիս համատեքստում անդրադարձել ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, որի կյանքի կոչումը կարող է արմատապես փոխել իրավիճակը տարածաշրջանում։
Հարավային Կովկասում Հայաստանը Ղազախստանի համար շատ կարևոր ու վստահելի գործընկեր է, իր ելույթում նշել է Ղազախստանի նախագահը։ Մենք հատուկ հարգանքով ենք վերաբերվում Հայաստանի հինավուրց պատմությանը, հարուստ մշակույթին և ավանդույթներին։ Հայաստանը շատ կարևոր և վստահելի գործընկեր է Ղազախստանի համար Հարավային Կովկասում։ Մեր հարաբերությունները հիմնված են անկախտերի բարեկամության և փոխօժանդակության վրա։ Երկկողմ կապերի ակտիվացումը մեր համատեղ նպատակն է, մեր նպատակները և շահերը ռեգիոնալ և միջազգային խաղաղության ու անվտանգության տեսանկյունից համընկնում են։ Մենք հետաքրքրված ենք Հայաստանի հետ համակողմանի գործընկերության հետագա զարգացմամբ և դրա համար այսօրվա այցը ինձ համար հատուկ նշանակություն ունի։ Բանակցությունների ընթացքում հատուկ ուշադրություն է դարձվել ներդրումային և առևտրատնտեսական ոլորտներում համագործակցության ընդլայնմանը, հավելել է Տոկաևը։ Վերջին 5 տարիների ընթացքում երկկողմ առևտրի ծավալն աշխարհորեն աճում է, բայց ամբողջ ներուժը լիաթոք կերպով չի օգտագործվել։ Հենց այդ պատճառով մենք նպատակահարմար ենք համարում փոխանակումների տեմպես նավելացնել։ Պետք է նոր ուղղություններ փնտրել, որոնք նոր իմպուլս կհաղորդեն առևտրաշրջանառության ծավալների մեծացմանը։ Մենք կոնկրետ միջոցներ պետք է ձեռնարկենք արտահանման և ներմուծման ապրանքների ցանկ նավելացնելու համար։ Դրա համար առավելագույնս էֆեկտիվ պետք է օգտագործվեն գոյություն ունեցող հնարավորությունները։ Ղազախստանը պատրաստ է Հայաստան արտահանման ծավալը հասցնել 350 միլիոն դոլարի։ Աստանան ողջունում է խաղաղության պայմանագիր կնքելու Հայաստանի և Ադրբեջանի ձգտումը։ Ղազախստանը պատրաստ է հնարավորինս աջակցել և հարթակ առաջարկել բանակցությունների համար, ասել է Ղազախստանի նախագահը։ Կայացել է Հայաստանի Հանրապետության վարչապետի և Ղազախստանի նախագահի ընդլայնված կազմով հանդիպումը։ Տոկաևը Երևանում բանակցություններ է ունեցել նաև նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։